Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, վարչապետի ասած հուսով եմ լավ եք, հուսով եմ առողջ եք, այսօր լավ օր է, որովհետև ամեն ինչ լավ է լինելու։ Այսօր մեր հոգևոր թեմայով լայվն է և քանի որ այս կիրակի, այսինքն անցած կիրակի, Ամերիկայի Միացյալ Նահանգներով, ինչպես հասկացա շատ այլ երկրներում, հայրերի օրն էր, ես կուզենամ շնորհավորեմ բոլոր հայրերին, ովքեր հիմա նայում են այս եթերը, բոլոր իմ դիտորդների հայրերի տոնը, ովքեր որ ունեն հայրեր ու կենդանի են, ովքեր կենդանի չեն, իրանց հիշատակը միշտ վառ մնա, ովքեր որ կան մեր հայրերը, թող միշտ առողջ լինեն, ուրախ լինեն, դուք միշտ առողջ եղեք, ուրախ եղեք, ձեր ընտանիքով շրջապատված եղեք, դուք կյանք եք տալիս, կյանքը պաշտպանում եք, ուստի սիրելի հայրեր, միշտ լավ եղեք, ու միշտ մեր տներից անպակաս եղեք, ձեր ղեկավարությունը, ձեր առաջնորդությունը միշտ թող լինի բոլոր հայ ընտանիքներում։ Այս առիթը օգտագործելով բոլոր կանանց անունից կուզենամ ասեմ, որ դուք շատ սիրված եք, շատ գնահատված եք և հարգանքի արժանի եք։ Սա բոլոր մեր հայրերին։ Եվ քանի որ հայրերի օրն էր, մենք ունենք առաջին հերթին Հայր Աստված։ Ուրեմն թող շնորհավոր լինի Հայր Աստծո գլխավորությամբ բոլորիդ։ Եվ կուզենայի, որ մենք խոսեինք Հայր Աստծո մասին, քանի որ իր մասին շատ քիչ է խոսվում, մենք իրան շատ քիչ ենք ճանաչում։ Եվ վերջում, ես ձեզ համար պատրաստել եմ մի տեսիլք, որ իմ դիտորդներից մեկն էր տեսել, ինձ պատմեց դրա մասին, կարծեմ YouTube-ի ուրեմն ալիքի տակ, ես նրա հետ զրուցեցի, շատ հետաքրքիր պատմություն է մեր այսօրվա քաղաքական իրավիճակի մասին, Նիկոլ Փաշինյանի մասին, ավելի ճիշտ, ես կուզենամ, որ նա այդ տեսիլքը ուրեմն կիսվի։ Նրա ամուսինն է տեսել դա դեռ 90-ական թվականներին։ Եթե հաջողվեց անպայման կմիացնեմ և մենք դա նույնպես կլսենք։ Շատ հետաքրքիր պատմություն է։ Իսկ մինչ այդ եկեք խոսենք մեր Հայր Աստծո մասին, որովհետև նա արժանի է, որ նրա մասին շատ խոսեն ու մենք իրան ճանաչենք։ Չնայած որ մենք իրան հավիտենականություն էլ, եթե իր մասին իմանանք ամեն օր, էլի չենք կարող ճանաչել, որտեղ ինքը այդքան, ինչպես ասեմ, հետաքրքիր է Հայր Աստվածը, բայց եկեք սկսենք ինչ-որ տեղից, հա։ Ուրեմն Հայր Աստվածը ունի ուրեմն հատկանիշներ, որոնք միայն նրան են բնորոշ, և ունի հատկանիշներ, որոնք մենք իր հետ կիսում ենք, այսինքն մենք արտացոլում ենք դա մեր կերպարով, բայց դա պատկանում է նորից Աստծուն, այսպես ասած մեզ վարձով է տվել, սենց ասենք, մենք դա կիսում ենք նրա հետ, բայց դա այնքան էլ մերը չէ, դա Աստծո բնորոշ հատկանիշներն են։ Հիմա եկեք խոսենք, իսկ ինչ հատկանիշներ են, որ միայն Աստծուն են բնորոշ։ Ուրեմն առաջինը, դրանք 10 են, ես առանձնացրել եմ այստեղ 11-ը, ուրեմն առաջին հերթին Աստված ամենագետ է, նա գիտի ամեն ինչ, ինչ կատարվում է տիեզերքում, ինչ կատարվում է մեր երկրի վրա, ինչ կատարվում է մեր կյանքում, ամենուրեք նա ամեն ինչ գիտի, նա գիտի քո մասին ամեն ինչ, քո անցյալը, քո ներկան ու նաև ապագան, քո զգացմունքները, մտքերը և ամենը, նա գիտի քաղաքական իրադրությունները, բոլորի դավադիր քայլերը, բոլորի ծրագրերը, նա գիտի բացառապես ամեն ինչ։ Եվ սա բնորոշ է միայն Աստծուն, մենք այն իր հետ չենք կիսում, մենք ամենագետ չենք։ Երկրորդ, նա ամենակարող է, նա կարող է ամեն ինչ, իր համար սահմանափակումներ չկան, որովհետև իր համար գաղտնիքներ էլ չկան։ Ես չեմ կարող բացատրել ամենակարող ինչ է, մենք դա պատկերացնելու համար չենք կարող, քանզի մենք սահմանափակ ենք, մենք ամեն ինչ չի որ կարող ենք։ Երրորդը, նա ամենաներկա է, ես այսպեսի մի բառ եմ հնարել, որովհետև նա ամեն տեղ ներկա է, և այդ դա մի բառով ես գրեցի ամենաներկա է, ամեն տեղ ներկա է նա։ Նա ներկա է հիմա մեր այս լայվի ժամանակ, ձեր տներում, ձեր կողքին,
ձեր հոգիների մեջ, ձեր մտքերի մեջ, իր Սուրբ Հոգով նա զրուցում է ձեր հետ յուրաքանչյուրի հետ, նա ամեն տեղ է, ձեր դժվարությունների մեջ, ձեր խնդիրների մեջ, ամեն տեղ նա ներկա է եւ սպասում է ձեզ, որ դուք կամք դրսևորեք եւ նա ձեզ օգնի։ Ուրեմն նա ամենուրեք է, աշխարհի բոլոր ծայրերում, տիեզերքի ամեն տեղ է եւ ձեր մեջ է, ձեր հոգիների մեջ է։ Չորրորդը նա ինքնիշխան է, նա ամեն ինչ կառավարում է, չկա այդպիսի մի բան, որ իր կամքից դուրս է, ամեն ինչ իր կառավարման տակ է, ամեն ինչ, ինքնիշխան է։ Հինգերորդը նա հավիտենական է, նա չունի սկիզբ եւ չունի վերջ, հավիտենական է։ Վեցերորդը նա անփոփոխ է։ Ինչպես տեսնում եք, այս բոլոր հատկությունները մենք իհարկե չենք կիսում, մենք շատ փոփոխական ենք, սահմանափակ ենք, ամեն տեղ չենք կարող ներկա լինել, ամեն ինչ չենք կարող իմանալ, սրանք բոլորը Աստծուն բնորոշ հատկանիշներ են։ Ուրեմն նա անփոփոխ է։ Աստված նույնն էր երեկ, այսօր եւ վաղը։ Նա երբեք չի փոխվում, անփոփոխ է։ Յոթերորդը նա մեզ համար շատ ժամանակ անհասկանալի է։ Քանի որ մենք ունենք շատ սահմանափակ միտք, մենք նրան լիարժեք չենք կարող հասկանալ ու ճանաչել։ Մեր սահմանափակությունների պատճառով նա մեզ համար ինչ որտեղ նաև ոչ անհասկանալի է, լիարժեք հասկացողության եւ ճանաչման ենթակա չէ մեր կողմից։ Ութերորդը նա անսահման է, այսինքն չունի վերջ, դա հավիտենականությունից մի քիչ այլ է, նա չունի սահմանափակումներ։ Դրա համար ես երկու բառով եմ գրել։ Նա ինքնագոյ է, ոչ թե ինքնագոհ, այլ ինքնագոյ, այսինքն ինքն իրենով գոյություն ունեցող։ Նրան ոչ մեկ չի ստեղծել։ Նա ինքնագոյ է։ 10-րդը նա ինքնաբավ է, ինքն իրենով ինքը լիարժեք եւ բավարար է։ Մարդիկ կան, որ ասում են ինքը մեզ ստեղծեց իր փառքի համար, որ մենք ամեն օր իրեն փառավորենք։ Well, մենք իրան այո, պետք է փառավորենք ամեն օր, բայց ոչ թե իր համար, այլ մեզ համար, որովհետև իրան փառաբանելը մաքրում է մեր հոգիները, մեղքից ու կեղտից։ Եվ մեզ է տալիս արժեքների ճիշտ հաջորդականությունը մեր կյանքում, եւ գիտակցությունը, որ մենք մենակ չենք ու սիրված ենք։ Դա մեզ համար է, ոչ թե իր, նա մեր կարիքը չունի, նա մեզ ստեղծել է միայն սիրուց դրդված եւ որովհետեւ ինքը արարիչ է, ինքը անընդհատ ինչ-որ բան ստեղծում է։ Ուրեմն նա ինքնաբավ է, այսինքն ինքն իրենով արդեն լիարժեք է։ Եվ 11-ը նա փառքի արժանի է, ամեն ինչ իր փառքի համար պիտի լինի, քանզի նա դրան արժանի է, ոչ թե որովհետև նա պահանջում է, ոչ թե որովհետև դա այդպես պիտի լինի, այլ որովհետև նա դրան արժանի է։ Եթե ինքը ուզենար ինչ-որ մեկին ստեղծեր, որը մենակ ամբողջ օրը պետքա իրան փառաբանեին, ինքը մեզ ուրիշ ձև կծրագրավորեր, ինքը մեզ ազատ կամքի հնարավորություն չէր տա։ Սակայն այդտեղ էլ մեր սերը նրա հանդեպ չէր երևա։ Եթե նույն բանն է, ինչ որ դուք ունենաք, օրինակ դուք ունեք երեխա, որն ունի ազատ ընտրության իրավունք։ Նա կարող է ընտրել սիրել ձեզ, եւ շատ զավակներ կան չեն սիրում իրենց ծնողներին, կարող են իհարկե չսիրել ձեզ։ Այսինքն դուք նրան չեք ծրագրավորում, որ նա ձեզ անպայման սիրի։ Եթե դուք ուզում եք ինչ-որ մեկը ձեզ սիրի, դուք ստեղծեք համբյուտերային մի հատ ռոբոտ, որին կծրագրավորեք, որ ինքը ձեզ անընդհատ միայն կսիրի, հա։ Նույնը կարող էր անել Աստված, սակայն նա դա այդպես չուզեց, նա տվեց մեզ ազատ ընտրության իրավունք, եւ ցավոք շատերս այդ ազատ ընտրության իրավունքը օգտագործում ենք իր իսկ դեմ, մեր արարչի, մեր ստեղծողի, մեր Հայր Աստծո, մեր Հոր դեմ։ Իսկ որոնք են այն հատկանիշները, որ մենք կիսում ենք իր հետ։ Որոնք են այդ հատկանիշները, որ մենք արտացոլում ենք, որոնք աստվածային են, նրան են պատկանում, մենք պարզապես արտացոլում ենք այդ հատկանիշները։ Առաջինը դա սերն է։ Երբ որ մենք սիրում ենք ինչ-որ մեկին, մենք արտացոլում ենք Աստծուն։ Թեև մենք չենք կարող սիրել իր չափ, Աստվածաշունչը խոսում է Աստծո սիրո խորության մասին,
շատ տեղեր ու ասում է, որ դա ուղակի մեզ համար անհասկանալի է այդ սերը, որ Աստված մեր հանդեպ ունի, սակայն մենք նույնպես սիրում ենք, մենք սիրում ենք մեր ծնողներին, մեր հայրերին, մեր մայրերին, մեր երեխաներին, մեր հայրենիքը, եւ այդ սերը աստվածային հատկություն է, որ մեզ տրված է։ Մենք արտացոլում ենք դա, բայց դա աստվածային է։ Երկրորդը ողորմածությունը։ Մենք ողորմածություն դրսևորում ենք։ Մենք ներում ենք ինչ որտեղ, հա, լավություն ենք անում, բարություն ենք անում, ինչ որ մեկի օգնում ենք, դա ուրեմն Աստծո ողորմածությունն է, որ դրսևորվում է։ Մենք այդ արժեքը իր հետ կիսում ենք, արտացոլում ենք նրա այդ ուրեմն հատկությունը։ Աստված սեր է, Աստված ողորմած է։ Աստված սուրբ է։ Մենք էլ ենք սուրբ։ Մեզ սրբացնում է Հիսուս Քրիստոսի արյունը։ Մենք ունենք այդ սրբությունը։ Իդեպ մենք նաև ունենք հավիտենական կյանք, թեև հիմա չունենք, բայց ունենք մենք դրա խոստումը։ Բայց մեր հավիտենականությունը ունի սկիզբ։ Դա այն պահն է, երբ որ մենք ընդունում ենք Հիսուս Քրիստոսին։ Իսկ Աստծո հավիտենականությունը դա այլ հավիտենականություն է։ Դա չունի սկիզբ եւ չունի վերջ։ Սրբությունը մեզ այն տրված է նորից Հիսուս Քրիստոսի արյունով։ Եվ մենք կարող ենք սուրբ լինել եւ արտացոլել Աստծո սրբությունը։ Վիշտը Աստված նույնպես վշտանում է, նա նույնպես ցավ է ապրում, երբ որ տեսնում է մեր մեղքերը, մեր մոլորվածությունները եւ այլն։ Եվ մենք էլ ենք վիշտ ապրում, երբ որ կորցնում ենք մեր հարազատին, ինչ որ բան է պատահում մեր հարազատների հետ կամ մեզ հետ, մենք վշտանում ենք, լաց ենք լինում եւ այլն։ Նույնը դա աստվածային հատկություն է։ Մենք դա կիսում ենք Աստծո հետ, արտացոլում ենք։ Դուք պատկերացնում եք, եթե դուք եք այդպես վշտանում, ինչքան շատ է վշտանում Հայր Աստվածը մեր մեղքերի պատճառով։ Բարությունը, մենք կիսում ենք նրա հետ նաև նրա բարությունը։ Իսկ բարությունը նրա ամենուրեք է այսօր։ Նրա բարի կամքը շատերի կյանքն է փոխել, շատերի կյանքն է փրկել։ Եվ մենք այդ բարությունը կիսում ենք նրա հետ, արտացոլում ենք այդ հատկությունը մեր կերպարանքի մեջ։ Արդարությունը։ Նա արդար Աստված է եւ մենք էլ արդար ենք։ Դե բնականաբար այս հատկությունները ոչ բոլորն են կիսում, մենք չունենք ոչ բոլոր այս ուրեմն հատկությունները, բայց այս հատկությունները, որ մարդկությունը ընդհանուր կիսում է Աստծո հետ եւ արտացոլում է, սրանք աստվածային հատկություններ են, որ մենք արտացոլում ենք։ Բարությունը, արդարությունը, ներողամտությունը։ Հիշեք վերջին անգամ երբեք ներեք դուք ձեր ուրեմն ինչ որ մեկին, որ ձեր հանդեպ ինչ որ բան էր արել եւ դուք չեք կարողանում ներել, սակայն հետո ներեցիք։ Ինչ զգացիք։ Այդ ցնծությունը, այդ հանգստությունը, այդ թեթևությունը, այդ ներողամտությունը նույնպես աստվածային հատկություն է։ 8-րդը հավատարմությունը։ Մեր հավատարմությունը նույնպես Աստծուց է գալի։ Այն նույնպես աստվածային հատկություն է, որտեղ նա հավատարիմ Աստված է։ Համբերատարությունը, թեև ես չունեմ դրանից, այդ մի հատկությունը չի արտացոլվում, բայց մարդկությունը շատ իմ մամաս համբերատարության մարմնացում էր ու ներողամտության։ Եվ դա աստվածային հատկություն է։ Աստված նույնպես այդքան ուրեմն համբերատար է մեր հանդեպ, մեր մեղքերի հանդեպ։ Ու ինչքան էլ մենք իրան մերժում ենք, ինչքան շատ մերժում ենք, նա անընդհատ գալիս է, անընդհատ Հիսուս Քրիստոսը առաջարկում է իր փրկությունը հավատարիմ լինելով եւ համբերատար լինելով մեզանից շատերի հետ, հանձինս ինձ։ Ճշմարիտ Աստված է։ Մենք էլ ենք ճշմարիտ։ Մենք էլ ճշմարտության համար պայքարել գիտենք։ Դա նույնպես աստվածային հատկություն է, որ մենք կիսում ենք նրա հետ։ Իմաստությունը, մեր միտքը, դա նույնպես մարդկային է, հա, միայն մարդիկ են այն կիսում։ Եվ այս հատկությունը մենք նույնպես կիսում ենք Աստծո հետ, Աստծո տված իմաստությունը, նրա իմաստության արտացոլումը։ Թեև մենք այնքան իմաստուն չենք ինչպես Աստված, սակայն մենք ունենք նաև այդ բնույթը մեր մեջ, որ աստվածային է։ Եվ նախանձախնդրությունը, որ նա նախանձախնդիր է իր արժեքների հանդեպ։
իր կողմից սիրված ընտրված ազգերի հանդեպ, իր զավակների հանդեպ, իր եկեղեցու հանդեպ։ Նա նախանձախնդիր է։ Մենք նույնպես մեր հայրենիքը, որ պաշտպանում ենք, նրա համար պայքարում ենք, մեր եկեղեցու համար, մեր ընտանիքի համար, մեր հարազատի, մեր զավակի, մեր ընկերոջ, դա նույնպես աստվածային հատկություն է։ Շատ ժամանակ տեսնեք ինչպիսին է մեր հայր Աստվածը, ինչքան նա գեղեցիկ է, եւ ինչպիսի հատկություններ ունի, որոնց մասին շատ քիչ է խոսվում, եւ ինչքան լավ բան կար մեր մեջ, էլի աստվածային էր, էլի Աստծուց մեզ տրված, մեզ նվիրված օրհնություններ էին, որոնք շատ ժամանակ մենք չենք էլ նկատում եւ չենք էլ ուզում ուրեմն հասկանանք։ Նրանցից ամենաշատը ես կուզենամ առանձնացնեմ սերը, Աստծո սերը։ Շատ է խոսվում Հիսուս Քրիստոսի զոհաբերության մասին, բայց արդյոք մենք հասկանում ենք այն ինչ որ նա արեց մեզ, ամբողջությամբ արդյոք ընկալում ենք։ Մեր միտքը շատ սահմանափակ է եւ մենք ոչ միշտ ենք կարողանում ընկալել այն ինչ որ կատարվեց խաչի վրա։ Իսկ խաչի վրա շատ բան կատարվեց։ Երեկ ես մի գիրք էի կարդում, որտեղ մանրամասն նշվում էր, ինչպես Հիսուսն անցավ այդ չարչարանքների մեջով, ինչ զգաց եւ այլն, աստվածաշնչյան բոլոր խոսքերով, եւ ես լացել եմ։ Որովհետեւ մենք խոսում ենք դրա մասին շատ, բայց լիարժեք չենք գիտակցում։ Այն ինչ որ կատարվեց խաչի վրա։ Նա կրեց մեր նեղած մեղքերը։ Պատկերացրեք ամբողջությամբ մեր մեղքերը խտացած, մեր հիվանդությունները, տառապանքները խտացած այդ նեղած այդ կույտը դրվեց Հիսուս Քրիստոսի վրա։ Եվ նա զգաց այնպիսի ցավ, որ մարդկային ոչ մի էակ երբևէ չի զգացել։ Որտեւ դա ոչ միայն մեկ հոգու, այլ մի ամբողջ մարդկության անցած ու ապագա բոլորի խտացած մեղքերի, հիվանդությունների եւ տառապանքների խտացած նեղած վիճակն էր, որ նրա վրա դրվեց։ Այնքան զզվելի, այնքան ծանր, որ նույնիսկ Աստված, Աստվածաշունչն ասում է, իր երեսը թաքցրեց իր որդու տառապանքներից։ Հայր Աստվածը։ Մենք գիտենք դրա մասին, բայց ինչ եղավ հետո, այդ հետոյի մասին շատ քիչ է խոսվում, իսկ Աստվածաշունչը նրա մասին շատ է ասում։ Իսկ Աստվածաշունչը ասում է, որ նա գնաց երկինք, իր հետ կրելով այդ ամենը, պատրված շորերով, կեղտոտ հագուստներով, Աստվածաշունչն է ասում, ես հիմա կկարդամ ձեզ համար այդ պահերը։ Եվ Աստված նրա վրա այդքանը հերիք չէր, որ մենք այդ մեղքերը մեր պատճառով նա կրում էր, մի հատ էլ իր վրա կրեց Աստծո դատաստանը։ Եվ Աստծուց առանձնանալու այդ դժբախտությունը։ Ես շատ եմ նայում վկայություններ, բոլոր քան որ անգլերեն հասկանում եմ տարբեր ազգեր, ովքեր անգլերեն խոսում են, հրապարակում են այդպիսի բաներ, եւ շատերը ասում են, որ դժոխք, երբ որ առթունեցե դժոխքում գտնվելու մի քանի վայրկյան, մի քանի րոպե կամ ինչքան որ գտնվել են, եւ Աստված նրանց երկրորդ շանս է տվել կամ ցույց է տվել նրանք ուր են գնում։ Շատերը պատմել են, որ ցավը անասելի է, տառապանքը շատ է, բայց ամենավատ բանը, որ կա դժոխքում, դա Աստծո բացակայությունն է։ Մենք դա չենք հասկանա հիմա, քանի որ Աստծո ներկայությունը այսօր ամենուրեք է, աշխարհում, ամեն տեղ Աստված ներկա է։ Աստված նույնիսկ մեր տառապանքի մեջ է ներկա, մեր բժշկության մեջ է ներկա, մեր խնդիրների մեջ, մեր առօրյայում, մեր հոգու մեջ նա ներկա է։ Ուստի հասկանալ, թե ինչպիսին է Աստծո բացակայությունը, պարզապես մենք այս պահին չենք կարող գիտակցել։ Բայց վկաները ասում են, որ այնտեղ կա Աստծո բացակայություն եւ դա սարսափելի է։ Դա ցավից ու տառապանքից ավելի սարսափելի է։ Պատկերացրեք, որ Հիսուսն այստեղ նշվում է Աստվածաշնչում, որ Աստված նրանց իր երեսը թաքցրեց, այսինքն նա ճաշակեց նաեւ այդ բացակայությունը իր հոր։ Մի բան, որ մեզանից շատերը երբեք չեն ուրեմն այդ փորձ ունենա։ Եվ մենք շատ հաճախ չենք հասկանում այդ ամենի ծանրությունը, այդ ամենի այդ սիրո արտահայտությունը, այդ զոհաբերությունը։ Մենք ունենք զինվորներ, որ նաև արտացոլում են այս հատկանիշը Հիսուսի, եւ ունենք ապրիլյան պատերազմին հերոսներ, որոնք իրեն զոհեցին հանուն հայրենիքի։ Կներեք ինձ,
զանգերը։ Բայց Աստծո զոհաբերության մասին ինչ է մեզ հայտնի։ Ուրեմն Զաքարիա մարգարեության մեջ ինչ է ասում։ Զաքարիա մարգարեության 3-րդ գլուխը մեծ քահանայապետի տեսիլքը դա հենց Հիսուսի մասին է եւ Հիսու որ ասում է Եսու, դա հենց Հիսուսն է։ Եկեք կարդամ, հա, ձեզ համար։ Տերը ցույց տվեց ինձ Հեսու մեծ քահանային, որ կանգնած էր Տիրոջ հրեշտակի առաջ, եւ Սատանան կանգնած էր նրա աջ կողմում, նրան հակառակվելու համար։ Տերը ասաց Սատանային. Տերը կսաստի քեզ, Սատանա, Տերը, որ ընտրեց Երուսաղեմը, կսաստի քեզ, արդյոք նա կրակից փրկված կիսախանձ մի փայտ չէ։ Եվ Հիսուն, որ կեղտոտ հագուստներ էր, եւ Հեսուն, որ կեղտոտ հագուստներ էր հագել։ Պատկերացրեք Հիսուսի տեսքը, հա, այդ տառապանքը, այդ հիվանդությունները, այդ ամեն ինչ այդ միասին նաև կեղտոտ հագուստներով, մեր Աստծո գառը, մեր անմեղը, կատարյալը եւ կեղտոտ հագուստներով։ Եվ Հեսուն, որ կեղտոտ հագուստներ հագել կանգնած էր Տիրոջ հրեշտակի առաջ։ Հրեշտակը պատասխան տվեց եւ ասաց նրան, որոնք կանգնած էին նրա առաջ. հանեցեք կեղտոտ հագուստները նրա վրայից եւ ասաց նրանց. ահա վերցրի քեզանից քո անօրենությունները, բարեգոտ հագցրեք նրան, երբ սուբ խոյ դրեք նրա գլխին, այսինքն թագավորական հագուստներ եւ թագ։ Ամերիկյան աստվածաշնչի մեջ ավելի հստակ է դա ասվում, եւ նրա հագուստները փոխեցին եւ թագ դրեցին նրա գլխին։ Եվ սուրբ խոյը դրեցին նրա գլխին եւ հագուստ հագցրին նրան։ Այս նույն տեսիլքը տեսել նաեւ Եսայի մարգարեն։ Սա Հիսուս Քրիստոսի խաչելությունից անմիջապես հետո է կատարվել, որի մասին շատ քիչ է խոսվում։ Այս նույն տեսիլքը տեսել է Եսայի մարգարեն, որ կատարվել է երկնքում։ Ինչ է նա տեսել 53-րդ գլխի 3-րդ խոսքից։ Նրա տեսքն ավելի անարք էր ու նսեմ, քան բոլոր մարդկային որդիներինը։ Պատկերացնում եք, Սուրբը Հայր Աստծո միակ զավակը ավելի անարգ տեսք ուներ, քան երբևիցե որևիցե մարդ։ Այդ անարգանքը, պատկերացնում եք, նրա տեսքը ավելի անարգ էր ու նսեմ, քան բոլոր մարդկային ոգիներինը։ Նրա հարվածների ենթակա մի մարդ եղավ, որի ցավերին համբերել գիտե, եւ երեսը դարձնելով արհամարեց ու բանի տեղ չդրեց։ Նա մեր մեղքերն էր վերցնում եւ մեզ համար չարչարվում, սակայն մենք նրա ցավերը, հարվածներն ու չարչարանքները համարեցինք իբրև Աստծուց եկած բան։ Բայց նա խոցվեց մեր մեղքերի համար եւ մեր անօրենությունների համար դատապարտվեց։ Մեր խաղաղության համար նա պատիժ կրեց եւ նրա վերքերով մենք բժշկվեցինք։ Ամենքն է մոլորված ոչխարներ են։ Մարդ իր ճանապարհին մոլորվեց, բայց Տերը նրան մատնեց մեր մեղքերի համար։ Նա իր վշտից իր բերանն անգամ չի բացում, ինչպես ոչխար նա մորթվելու տարվեց, եւ ինչպես գառ անմռունչ կանգնած էր խուզողի առաջ, եւ նրա նման իր բերանը չէր բացում։ Խոնարհության շնորհիվ նրա դատաստանը վերացավ, եւ նրա ազգատոհմի մասին ով պիտի պատմի։ Երկրի վրա վերջ տվին նրա կյանքին եւ ժողովրդի անօրենությունների պատճառով նա մահվան մատնվեց։ Նրա գերեզմանի համար չարությամբ, իսկ նրա մահվան համար մեծամեծ հարվածներ պիտի վրեժխնդիր լինեմ, որովհետև նա անօրենություն չգործեց եւ նենգություն տեղ չգտավ նրա բերանում։ Տերը կամենում է մաքրել նրան վերքերից, եթե մեղքերի համար հատուցում տակ, ապա երկրակյաց սերնդի կարժանանակ, որի միջոցով Տերը կցանկանա ազատել նրանցից ցավերից։ Ցույց տալ նրան լույսն է օժտել իմաստությամբ, արդարացնել արդարին եւ հոժարակամ ծառայից շատերին իր վրա է վերցնելու նրանց մեղքերը։ Ես չեմ կարողանում այս գլուխը առանց հուզվելու կարդալ, որովհետեւ այն վիճակը, ինչպեսին որ Հիսուս Քրիստոսն է լինում այդ ժամանակ, իրոք մեզանից յուրաքանչյուրը պիտի լիներ, բայց մենք այսօր չենք, քանի որ նա այն մեզանից վերցրեց։ Աստվածաշունչը լիքն է այդպիսի նկարագրություններով, որ կարդանք ու հասկանանք մեզ համար ինչ է արել Հիսուս Քրիստոսը, Աստծո միակ որդին եւ մեր հայրը։ Հայրերի այս տոնի կապակցությամբ հիշենք, որ մեր հայրերն են իրանց շատ բաներում զոհաբերում մեզ համար։ Վերջին անգամ երբ եք զանգել ձեր հայրիկին երկրային, հարցրել նրա որպեսությունը, հոգացել նրա մասին, ինչ որտեղ հրավիրել նրան։
Անպայման զանգեք ձեր հայրերին ու մայրերին։ Նրանց կյանքը այստեղ շատ սահմանափակ է, ինչպես նաև մերը։ Եկեք գնահատենք այդ պահերը, երբ որ նրանք մեզ հետ են, քանի դեռ նրանք մեզ հետ են։ Իսկ Հայր Աստծո համար ես հուսով եմ, որ դուք փակեք ձեր աչքերը ու կասեք. շնորհակալ եմ քեզ Հայրիմ, ինձ համար խաչի վրա մեռնելու համար, իմ մեղքերը ջնջելու համար եւ իմ մեղքերը վկայող բոլոր փաստերը ոչնչացնելու համար եւ ինձ քո սուրբ արյունը հագցնելու համար, որ երբ Հայր Աստվածս ինձ նայի, նա քեզ տեսնի իմ մեջ եւ իմ մեջ ոչ մի բիծ չգտնվի։ Շնորհակալ եմ քեզ քո զոհաբերության համար։ Ու հաճախ ասեք սա, հաճախ ասեք, որտեվ նա արժանի է դրան, որ դուք նրան հաճախ այս խոսքերը ասեք։ Ու հավատացեք, այս խոսքերը ձեզ ավելի շատ կմաքրեն, քան եւ նրան փառք կբերեն, քան որևիցե այլ բան, եթե դուք անեք Աստծո համար։ Աստված իր զոհաբերությամբ մեզ փրկեց ոչ թե մահից, մենք բոլորս պիտի մեռնենք, առաջին մահը մենք պիտի ճաշակենք, ոչ մեկս հավիտենական չէ, բայց դրանց վախենալ պետք չէ։ Այլ նա մեզ փրկեց երկրորդ մահից, Աստծու հետ հավիտենական բաժանումից։ Իսկ դա ամենասարսափելի բանն է ականատեսների վկայությամբ, եւ մենք դրանից փրկվել ենք։ Եվ այս ամեն հատկությունները, որ մենք կարդացինք Աստծո մասին, մի բան մեզ համար հաստատ պարզ է, որ ամեն ինչ կատարվում է, Աստծո կամքով է կատարվում։ Նույնիսկ այն քաղաքական իրադրությունները այսօր, որ աշխարհում են կատարվում, ոչ միայն Հայաստանում, այլ աշխարհում, Ամերիկայում էլ պակաս բաներ չեն կատարվում։ Այստեղ էլ ընտրության տարի է, խայտարակ վիճակ է, բայց ամեն ինչ կատարվում է Աստծո կամքով։ Աստված կառավարում է ամեն ինչ, նա գիտի ամեն ինչ, թեև նա հաճախակի չի մտնում, բայց նա ներկա է ամեն ինչում եւ գիտի ամեն ինչ, ոչ մի բան առանց իր կամքի չի կատարվում, սա էլ ասեմ։ Եվ լինելով դա մենք վստահություն ունենք, իմիջիալոց շատ մարդիկ, որոնք նույնիսկ հոգևոր չեն, այսօր խոսում են դրա մասին եւ ասում են, ինչ որ այսօր աշխարհում կատարվում է, զգացվում է, որ սա հոգևոր է, ոչ թե ֆիզիկական։ Նույնիսկ մարդիկ, ովքեր երբեք Աստծուն չեն հավատացել, այսօր դրա մասին խոսում են։ Ես սա շատ արդեն հետաքրքիր է, որովհետև սա գիտություն է բացվում մարդկանց։ Տեսնում են բաներ, որոնք շատ հոգևոր մարդիկ արդեն վաղուց տեսնում են։ Այնպես որ իրոք շատ բաներ են կատարվում եւ ուշադիր լինենք ու հասկանանք, որ ժամանակը մոտ է։ Եվ այս անելով նաեւ ունենանք հույս ու հավատ, որ ամեն ինչ տնօրինվում է Աստծո կողմից։ Ես այստեղ շատ հայցեր ունեմ, մարդիկ ուզում են զրուցել, ես կփորձեմ բոլորիդ միացնել, սակայն ես այստեղ ուզում եմ Սուսաննային միացնել, ում չեմ տեսնում։ Սուսաննա ջան, խնդրում եմ դու մի հատ հայց ներկայացրու։ Ես ուզում եմ, որ ինքը պատմի ձեզ այդ վկայությունը, որ իր ամուսնու հետ է կատարվել, դեռ շատ տարիներ առաջ։ Ու ես նրան հիմա չեմ տեսնում։ Սուսաննա ջան, եթե ինձ լսում ես, խնդրում եմ միացրու։ Իսկ մինչ այդ եկեք մի քանի հոգու լսենք, ովքեր այստեղ հայց են ներկա։ Չի միանում, ինչ-որ մեկին միացնում եմ, բայց չի միանում։ Փորձեմ տեսնեմ Սուսաննան ինձ լսում է, եւ միացնեմ։ Չէ, ձեզ չի հաջողվում միացնել, կներեք հիմա ձեզ անջատեմ։ Так, Սուսաննա, քեզ այստեղ սպասում են, փորձեմ ուրիշ են, Անդրանիկ Պողոսյան։
Սուսաննա Կահարությունյան գելը լսում եմ։ Չէ, Սուսանյան, ամեն Սուսանյան։ Սուսաննա ազգանունը հիմա կասեմ, ներողություն մոռացա։ Այսօր ոչ մեկի չի հաջողվելու, մի ասեմ, չհասկացա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Գերազան Ջևանում եմ։ Դուք հայր եք, դուք երեխաներ եք։ Չհասկացա։ Դուք հայր եք, դուք հայրիկ եք։ Եվ հայրիկ եմ, եւ պապիկ եմ։ Կրկնակի ձեզ շնորհավորում ենք։ Կոմիկապակցությամբ։ Լսում եք։ Ես շատ վաղուց հետևում եմ քո խոսքերին, քո պատմություններին արած։ Ահա։ Ես քեզ մի բան կխնդրեմ, որ դիքը ուրիշ է, գրածը ուրիշ է, իսկ հոգին ուրիշ է։ Թող զարմանիչ չթվա, ես ասում տեսել եմ, ես խոսացել եմ։ Չեմ լսում, մի քիչ բարձրացրեք։ Ես Հիսուսին տեսել եմ, ես խոսացել եմ։ Այսինքն ինքը խոսեց հետս։ Ինքը երկար պատմություն է, այսինքն իմ ասածն է, որ Աստված գոյություն ունի։ Եվ Աստծուն մասնիկը ունի բոլորից մեջ, ով հավատում է Աստծուն։ Որտեղ մարդիկ շատ են, ով հավատաց Հիսուսին, իր մասնիկը կստանա։ Ամեն։ Մասնիկը հոգին է, որը որ Աստված տվել է մարդուն եւ վերցնում է մարդուց հետ։ Երբ որ գալիս է ժամանակը, նա ոնց որ տվել է ժամանակին Սուրբ Հոգի էր, քանի որ դժոխվեց Աստծո պատվիրանը եւ մարդը դառավ մահկանացու, Հոգին էլ դառավ Աստծո։ Տենց է, չէ՞ ասում, հողից ստեղծել եմ, հող եմ ասում։ Այո։ Հիմա, տես նոր թեզեր գնում Հիսուսի գերեզմանի մասին, իր մահի մասին, չի մահացել Հիսուսը։ Եվ նա ապացուցել է, որ չի մահացել։ Եվ նա գերեզման չունի։ Բոլորն է տեսել ինչպես է Արձագանքում բոլորն են տեսել ինչպես է ինքը համբարձվել երկինք։ Այո։ Այսինքն նկատի ունեմ իր աշակերտները։ Այո։ Ես դա իմ տեսանկյունն է։ Այսինքն ինչքանով ես հավատում եմ, ինչքանով ինձ ասում է, որ ես ասեմ։ Ես կասեմ, որ բոլոր բոլոր աշակերտները Ինչպես? Էսի ասեցը Հա, օքեյ։ Այսինքն իմ ասածս դա է, որ աշակերտները տեսել են Հիսուսի համբարձումը։ Այսինքն մահկանացու մարդիկ, ոչ թե հրեշտակներ, այլ մարդիկ տեսել են ինչպես է Հիսուս համբարձում։ Այսինքն Հիսուսը գերեզման չունի։ Ես չէր ունեցել։ Եվս մի բան էլ ասեմ, որ Հիսուսը չէր եկել խաչվելու համար։ Նա եկել էր մարդկանց փրկելու տարից։ Նա եկել էր միսիայով։ Եթե նայեք, ասենք, մեր պատմության, ասենք, էջերը, դեր Աբգար թագավորի օրոք, երբ որ շուրհանդակներն ուղարկում են, որ Հիսուսին հրավիրեն Հայաստան, Հիսուսը շուրհանդակներին փոխանցում է, որ ինքը միսիա ունի այս հողի վրա։ Եվ նա բոլորին ասել ինչա լինելու, ընդհուպ իրա խաչվելն ու համբարձվել արդեն։ Այսինքն, ինքը մարդկանց ասել է ինչա լինելու, արթնացեք, ես մահից չեմ վախենում,
ինձ համար մահը ոչինչ է, դուք վախեցեք։ Ու ինքը պատմելով ամեն ինչ մարդկանց ուզում է բացատրի, որ սենց է լինելու, եթե դուք դեմը չառնեք, նա չի ասի երբեք փրկեք ինձ, ումից փրկի, Աստված ասի փրկի մարդկանց։ Հաճելի ժամանց։ Так, հիմա տեսնենք մեր Սուսաննան կարողացել է միանա, չէ։ Ինքը ասում է, որ այդ կոճակը ցույց տա, mən անջատ եմ։ Ահա, բայց իր կոճակը չի ցույց տալիս։ Նոր լավ էր, մենք փորձել էինք։ Լուսինե Համբարձումյանին միացնեմ, միջև Սուսաննան։ Լավ, Լուսինե ջան, քեզ անջատեմ, որտեղ Սուսաննան եկավ։ Ահա, հիմա տեսնենք։ Ահա, բարև Սուսաննա ջան, վերջը կարողացանք այդ խնդիրը լուծել։ Պետք է ես ականջակալներով խոսեմ, ավելի հարմար է, թե հանեմ։ Շատ լավ է, սենց ձայնը չի արձագանքում, շատ լավ լսում եմ։ Ականջակալներով խոսեմ։ Այո, ահա, այո։ Հա։ Նախ ուզում եմ բարևեմ ձեզ ու բոլորին, ովքեր լսում են, ու այդ իմ բարևի ձեռքը, մեկնած ձեռքս ուզում եմ մեր հայության համար, իսկական հայերի համար, նժդեհյան տականքների մասին չի խոսքը, լինենք բռունցք, լինենք օղակվենք մեր պետության, մեր ազգի, մեր իշխանության կողքը, որ իրոք չկործանվենք վերջնականապես։ Դա եմ ուզում ասել, դրա начала։ Հա, տենց հիմա ես ուզում եմ մի պատմություն պատմել, որը հանգուցյալ ամուսինս Լուսահոգի ամուսինս ա տեսել տեսիլք ա եղել, դա իմ աչքի առաջ ա տեղի ունեցել, այդ ամեն ինչը 93 թվին էր, ամուսինս ազգային բանակի սպա էր Պահեստային, հաճախ էր, մինչև պատերազմն էլ հաճախ էր գնում զինավարժությունների եւ այլ, ու երբ պատերազմը սկսեց, բնականաբար ինքն էլ գնաց ու մենք մեր հողն ենք պաշտպանում, ինչպիսի զոհեր եւ այլ, ինքը շատ սկսեց, դե մենք էլ ցանկացած երիտասարդ, սովետական երիտասարդ այդ ժամանակվա բոլորս ավելի շատ անել իր ամեն լավ բան մեջ տակը ոչինչ չդնելով, ու տենց շատ էր նզովում, դեմ էր դուրս գալի ասում, եթե ասում էր կա, ինչու ասենց, ու դա ամեն ինչ եւ հոգեբանության վրա էր ազդում մեր ընտանիքի եւ շատ հարցեր կար, ու ինքը սկսել էր չափից ավելի շատ խորանալ այդ հարցում, Աստծու դեմն վզում էր եւ այլն։ Ու մի անգամ ինքը էլ վիրավորներ էին բերել Երևան, ինքը տանն էր արդեն, մի քանի օր պետք է մնար, ու այդ ժամանակ մեր շենքը գտնվում էր Միջալոց քաղաքի վերջում, այդ ժամանակ մենք Մասիսում էինք ապրում, քաղաքի վերջում էր, որտեղ ծառահատել էին ու այդտեղ վայրի շների հավաքատեղի էր դարել։ Ու այդ ժամանակ խոհանոցում սրճում էր ինքը, աղջիկս էր, ես վերջ, ու այդ ժամանակ մի հատ ուժեղ շների հաչոց տենց խմբակային լսվեց, խոհանոցն էլ պատշգամբի միացած էր, ես մոտեցա պատշգամբին, ու մի կիլոտրոպային աղջիկաս ձենը լսեցի, մամա, մոտեցա, տեսեմ ամուսինս տենց ուժեղ կարմրած, նստած տեղը, ոչ ընկելա, ոչ հել է կանգնելա, ոչ նստած, նույն դիրքով նստած, ուղղակի դեմք ահավոր կարմրած, ու ինչ-որ բաներ ասում, ձեռքով բաները հասկացում, սես գոռում, մենք զգում ենք, որ գոռում ենք, մենք չենք լսում, ոչ մի բան, բառից բան եմ ասում, ու ինքը սենց աչքերը բացած ինձ ցույց տալու այդ աղջկասը ցույց տալ, ինչ-որ բան ուզում հասկացնի եւ այլ, վերջ, ու այդ ամեն ինչը վերջում բանը հասավ նրան, որ
ես արդեն անհանգստացա, ուզում էի շտապօգնություն զանգել, բան վերջը հետագայում իհարկե զանգեցինք, բայց այդ պահին չխառնվեցի, բան նորից այդ շների հաչոց ուժեղ, ու ինքը այդ թափով, այդ րոպեին ոնց որ մեկը իրան բրդից խփեց պատին, այսպես թափով հետ գնաց ու թուլացած սենց ընկավ ու ես մոտեցա վախեցած, ու աչքերը փակեց, մոտեցա վախեցած սենց տվեցի, բան աչքերը բացես, ես որ ես հիմա խոսում եմ, ես շատ թուլացած եմ, ես այդ պահը որ վեր եմ ապրում, իրոք տեսեք քանի 30 տարի համարյա մոտ էլի անցել է, բայց ես շատ սենց ինքս ես թուլացած ասեց, ես Աստծու մոտ էի, որ աչքերը բացեց, ասեցի ոնց Աստծու մոտ էի, ու ասեցի ինձ տար, վերջը տարել եմ իրան բազմոցի վրա պարկեմ, ասեց հա ես Քրիստոսի մոտ էի, ասում հասկանում ես դու լսեցիք, չէ դուք լսեցիք այդ շների հաչոցը, ինձ եկան առան շարի մեջ, ու ինձ բարձրացրին, ասում երկու անգամ լսվեց, ես լսում էի այդ շները, որ ոնց էին շները նկատում, մարդիկ չէին նկատում, շներն էին, բավականին էլ ասենք իրիկուներ էլի արդեն Հա, ասում եմ, ինձ առան շարի մեջ ու ես բարձացա Երևանով, տեսա Լևոն Պետրոսյանին կաբինետում, տեսա այդ ժամանակ տղա աշխարհը տեսնում այն կվերևից։ Այդ ասում եմ, ես բարձացա մի տեղ, ինձ բարձրացին, ասենց ամպի նման տեղ էր, բայց գետին էր։ Ես կանգնեցի ամուր ոտքերիս վրա, ասենց զարմացած ինչ որ էլ ինչ որ մի տարօրինակ տեղ է, ես չէի կողնորոշում, ես ու ձեզ տեսնում էի, բայց դուք ինչ չէի ուզում եք գոռայի օգնեք, փրկեք, ու ասում այդ րոպեին մեկը մոտեցավ ինձ բարձրահասակ երկար շորերով ինքը ասում էր ասենց մարմնագույն մոտավորապես շորեր ու սև բան կար ու սենտենս շարֆի նման շատ բարձրահասակ մոտեցավ ասեց հանգստացի ձեռը դրեց ասեց հանգստացի ու ես ասում եմ Ես չկարողացա այնքան հզորություն զգացի այդ րոպեին, ոնց այնքան նույնիսկ համեմատություն էր անասա ձմեռ ժամանակ, որ մետրոյից մտնում ես, այս տակա խփում, այդ այս դռներից էլի ասում եմ, այդ ձևի տակ խփից ես հետ գնաց ու ես չկարացի իրանը, բայց տեսա մի շատ հարաշագեղ գեղեցկություն, մի ուրիշ գեղեցկություն, որ ես մինչև այդ ոչ ֆիլմերում, ոչ նկարներում այդ ձևի բան չէի տեսել, որ պայծառացած ինձ էր նայում, բայց ես մի տեսակ սաստող հայացքով ու ինձ ուզում էր բան հասկացնել էլի, որ սաստեր ինձ, ասում ձեռը դրեց ուզից, ասես հանգստացի, տեսնում ես, որ մենք գոյություն ենք, տեսնում ես, որ մենք կանք, մենք տեսնում ենք, ամեն ինչ տեսնում ենք, ես Հիսուսն եմ, դու տեսնում ես ինձ, դու տեսնում ես բաց աչքով ես տեսնում, ասում ես Ուզմունքից այդ վախից նաև այդ հզոր ուժից այդ ալիքից ոնց որ ես ես կռացել եմ կուչ եմ եկե ընկած չեմ բայց տենց ու աչ ու ձախ եմ նայում ոչ մի բան մեր աչքից չի վրիպում դու ինչ ես նզովում ինչ ես ըմբոստացել առանց այն էլ մի այտենց չէի հավատում հիմա ավելի շատ ես էլի ըմբոստանում Աստծո առաջ դու գիտես որ մենք տեսնում ենք հետևում ենք ինչ ես տանջում երեխեքիդ ինչ ես մի խոսքով տենց շատ հարցեր ինչ ես խոսքով ուզում ես անենք որ դու փոշման ես էլի որ դու Աստծո առաջ նզով ես Աստծո դեմ ու այդ ժամանակ ասում եմ ես այդ կուչեկած ժամանակ ես նախ աչ ու ձախ էի նայում վախից տեսա որ աչ կողմիս վրա 6 սեղաններ էր դրած ոնց որ ամպերի մեջ տենց սեղաններ էր դրած զույգ մարդիկ էին նստած սեղանների կողք ասում եմ ես ռիսկավորվեցի որ ինքը ասենց ուսը ասենց ոնց որ խրախուսական ինձ բաներ անում կանգնի ասենց բաներ էլան որ ես իրան նայեմ իրան որ ինքը ոչ մի վատ բան չի ուզում անի իրա ասում եմ այդ րոպեն ես խրախուսվեցի որ ուժ առա ոնց որ ձենս դուրս եկավ ասի ու տեսա ասում եմ կիսամերկ մեկին որը անցնում է այդ սեղանների մոտով մոտենում էր ամեն մի սեղանին առանձին ինքը սպիտակ մազերով երկար ասեց բայց վերևը մերկ էր ես վերևն էի տեսնում ներքևը չէի տեսնում ասում ասեցի ինքը ով է ասեց ինքը Եհովան է իմ հայրս է ինքը ասում ես sense զարմացած էլի ես ինչ որտեղ ասում սկսեցի դողալ բան հանգստած ես եմ ասում այդ ժամանակ ասեցի ասում ռիսկավորվեցի ավելի որ ինքը իմ հարցին sense հստակ պատասխանեց բա ինչ անում ինքը բա նրանք ովքեր են նրանք էլ 12 առաքյալներն են ու Աստված իրանց միջազգային հարցերով մոտենում է ոնց որ հարցերն են լուծում աշխարհի հարցը ամեն մեկին իր հասանելիք բանն է էլի
նյութ նատալի, թեմա նատալի, ասում եմ Տրոպենս էս փեշը քաշեց ու բարձացա կանեցի իրենց ես իր մոտ շատ փոքր էի ու ես զգում էի այդ իր գեղեցկության փայլը որ ես էս կուչ եկած ասի դե որը տենց ա բա ինձ մեղադրում եք բայց չէ որ մենք հայերս արդար ենք մենք հայերս ամեն ձևով պաշտպանում ենք մեր հողը ինչի ամա սպանություններ օրական ես իմ ձեռքերով թաղում եմ մարդկանց եւ այլն ինչի ինչ պետք է լինի մեր վերջը եթե կարողանում եք աշխարհի հարցերը լուծեք ինչի ասած հանգստացիր մի հուզվիր հայերը չէ ասում ես հարցրեցի մենք ինչ է պարտվելու ենք ասում են ձևի վիճակ են մեր մոտ այդ պահին շատ վատ 93 հա ասում դեռ ասենց հույս չկար էլի լավատեսական լրիվից մեջ սպանվել էր այդ բանը ասեց չէ դուք հաղթելու եք դուք անպայման հաղթելու եք ու ամեն ինչ լավ է լինելու բայց հետո գալու է մի շրջան դուք հաղթանակած դուրս եք գալու բայց ժողովրդի համար գալու է ահավոր մի շրջան ստի կեղծիքի անարդարության գաղթի ճամփան են բռնելու հայերը շատ վատ է լինելու հայերի վիճակը սպանություններ անիմաստ անտեղի ոչ թե թշնամու այլ Հայաստանում տեղի հայի դեմ ալնելու ու ասում եմ Տրոպեին ինքը ասեց բայց լինելու մի լավ բան հայերի համար բայց շատ ուշ է լինելու ասում ասենց ոգևորված ինչ է լինելու ինքը հանեց մի հատ նկար ցույց տվեց ասեց այս Նիկոլայը ու ինքը իմիջիալոց այդ պահից սկսած որ ինքը սկսում էր ինձ պատմել ասեց ինքը Նիկոլայ էր ասում բայց ուրիշ հնչեղությամբ էր ասում անունը Նիկոլայ անունն էր բայց ուրիշ հնչել ինքը ինչը վերջել մենք չկարած վերցանել այդ անունը վեր հիշել հա այս նկարով ասում ես հիշում էր ինքը որ պրոֆիլից բառա ասենց մուրուքով հա ու ինքը տեսել էր այդ նկարը ինքն է գալու ինքը լինելա ոչ միայն Աստծո սպասավոր լինելա նաև ժողովրդի սպասավոր ու այդ դեպքում հայերը այն արհավիրքի ծայրից արդեն որ պետք է գլորվեին վերանային աշխարհից արդեն լինել չլինելու հարցա լինելու ինքը կարողանալ է Աստծո կամոք Աստծո ուժով Աստծո արքայությունը իր մեջ մտած ինքը կարողանալ է այդ ազգին հանի այդտեղից ու ինքը ասել էր որ ինքը հիմա կա ինքը կա ու վերջ պատկերացրեք շատ երկար ինչ շատ հարցերի պատասխաններ էր եղել դե որը մեր կյանքում տեղի ունեցավ աղջկաս հետ կապված աղջկս մահացավ իր հետ երբ ինքը պետք է մահանա շատ հարցեր որ ստույգ կատարվեցին հետո բայց կարևորը գիտեք ինչու՞մն էր որ նա հավատ էր ընծայ վերջում անգամ այսպես ուսին խրախուսական բանով ասել էր մենք քեզ վերադարձնում ենք բայց դու գնա ու ասա որ մենք գոյություն ունենք հավատան որ ամեն ինչ լավ է լինելու հայի կյանքում բայց մի քիչ ուշացումով է լինելու ու հենց որ ամուսինս փաստորեն որ վերադառնում է այդ իրան իջացնում են նորից այդ շարով իջացնում են այդ պահը տեղի ունենում հիմա ինքը որ բացեց աչքերը տենց խոսած պատմեց ինքը անդադ ինչ որ վախեցած ասում էր դուք չեք տեսնում չեք զգում որ այդ շողերը դեռ չի գնացել աստծո շողերը իմ մոտ ինքը երկար մի քանի օր ես 3 օր գործի չգնացի դրա պատճառով ինքը չէր կարող երեխուն նման ես իր ձեռքը բռնած պտտում էի որտեղ ինքը վախենում էր տան մեջ մենակ քայլեր մի այդ ձևի ապրումն էր ինքը թույլ շատ թույլ ասում եմ հա դրանից հետո շտապ օգնություն զանգեցին բան եւ այլն բայց ինքը անընդհատ գահա թուղթ ու գրիչ վերցրեց ինքը սիրում էր դեռ փոքրուց նկարել ու իր սիրած նկարները որոնք են եղել նույնիսկ պատերին էր նկարում իր նոթատետրում Վարդան Մամիկոնյանի նկարը ու Տիգրան Մեծի նկար ու ինքը նկարեց այդ ձև որ ես հիմա հիշում եմ այսպես նկարեց ինքը այսպես որ նկարեց չէ երկար ժամանակ այդ պահպանված էր մեր տունը հետո մենք տունը ծախեցինք այդ թողոհի եւ այլ ես որ հիշում եմ իսկապես հիշում եմ որ դա Նիկոլ Փաշինյանի նկարն է հիմա ես այդ մենք իմիջիալոց ինչ եմ ուզում ասել այդ պատմությունը իմացան հարևաններ հարազատներ որ եւ այլն ու
Անցավ տարիներ, բոլորս մոռացանք, սկզբից հավատում ենք, որ հիսա կգա սովետական միության մի կոմունիստական ղեկավար, Նիկոլաևիչ կամ Նիկոլայ կվերականգնվի սովետական միությունը, էլի Հայաստանում ամեն ինչ կարգավորվի, ոչ միայն Հայաստանում, այլ ամեն հա, հատուկ հետի հայի համար, հա, ու կարևոր ասում, նա որ նկարեց, ինքը գրում էր Նիկոլայ, հետո ջնջում էր, ասում էր ես պետք է գտնեմ, թե ինչ անուն էր ինձ, ինչ անունով էր ինքը ասում, այդ Նիկոլային։ Հա, Նիկոլ տարբերակը քննարկվե։ Հա, այլ է երբեք մենք մեր չենք վայում։ Հիմա լսեք, կարևոր պատմությունը, անցավ տարիներ, դե ինքը մահացավ այդ իր ասած ժամանակ, ոնց որ ասել էր, մի խոսքով շատ երկար չեմ ուզում ընդարձակվեմ այդ հարցերի շուրջ։ Ու անց 18 թիվն այդ Միչայլոց այդ հոբոհի ժամանակ ոնց որ դուք Քրիստինե ջան ոնց որ մեր հայազգի կորիզը են սրտացավ կորիզը որը դե երունների մեջ էլ աչքը բարեգութ աչքի իր ազգի իր պետության կողմն է Այդտենց էլ ես եւ շատերը ինձ նման մենք այդտենց ոգևորված հեղափոխության գաղափարներ, բայց ով մտքով էր անցում, բոլորս մոռացել ենք այդ պատմությունը, ոչ թե մոռացել էի մեկ ընդմիշտ, այլ առիթ չէր եղել, էլի որ վերծանվեր, վերհիշվեր։ Հիմա այս պահ եղավ, ուրեմն երազ եմ տեսնում, բայց Արթմենի վիճակի մեջ եմ ես իրականում, ոնց որ ես լիարժեք քնած չեմ։ Տեսնում եմ Մոսկվայում ենք այդ ժամանակ, մենք տեսնում եմ Մոսկվայի առավոտը շուտ է տենց Եվ դա երևի թե ինչ որ նաև զուգահեռնական անցկացում առավոտը շուտ ոնց որ արփունք էր էլի լուսաբաց էր հայազգի համար տեսնում եմ լսում եմ ամուսնուս ձայնը մահացած ամուսնուս ձայնն եմ լսում ես ինքը հիմա մահացել է հա փաստորեն հա ինքը 8 թվին մահացել է աղջիկս 4 թվին մահացավ ինքը 8 թվին հա Այդ րոպեին, հա, ես իր ձայնն եմ լսում, ինքը իմ անունը կանչում է, ես էլ ընկերուս հետ եմ կանգնած, այդ մետրոյի հենց սենց մուտքի դիմաց էլ է, որ պետք է իջնենք գետնատակ անցնենք գետ անցմանը, ուղղակի կանգնած ենք, լսում եմ ձայնը, աչ ու ձախ եմ նայում, ինքը չկա, բայց մեկ էլ տեսնում իր ձեռին այսպես նշան կար, դաջած, այդ դաջած նշանով ձեռը ինձ ցույց է տալի, որ Նիկոլը որ դուրս է գալի, մի հատ տղամարդու հետ էր դուրս գալի Նիկոլը մետրոյից, մարդ չկար, բացարձակ մարդ չկար, մենք 4 ենք, ես ու ընկերուհիս ու Նիկոլը որ դուրս է գալի, թևին լավաշներ գցած, ոնց են ծախում, չէ՞ լավաշները հայկական, ասես դարսած մոտեցավ մեզ, բարևեց այդ տղամարդու հետ, բարևեցին մեզ, ասին աղջիկներ լավաշ վերցրեք, դες չուզեցի ատամներս ցավում էր, ընկերուհիս մի հատ ամբողջ ուպակովկա վերցրեց Հետո իրանք ասես ժպիտով, լավ տանա, ուրախացեք, ասեց ուրախացեք ու անցանենք, Նիկոլը որ գնաց, մի 2 մետր գնաց, ասես ձեռը, ասես ցելոֆոնը խառը լավաշից կտրեց, բերես տվեց ինձ։ Ինչու համար եմ ես այդ նոր կրկնում, որտեղ երկուսս էլ ես էլ ընկերուհին երազում ենք, որ Հայաստանում տուն ունենանք, Երևանում կոնկրետ տուն առնենք, հա։ Ու Արթնացա ես մի անգամից արթնացա, ոնց որ ուղեղս լուսավորվեց։ Էսի Նիկոլն է, էսի փաչն չի անպայման ցույց տվեց ու արձագանքեց իր ձենը Նիկոլայ, այդ ձև ինքը իր ձենն եմ լսում, էլի։ Ու նույնիսկ պատկերացեք, ես արթնացել եմ, բայց այդ ձենը ես լսում եմ։ Հետո ու այդ օրվանից Ինձ ինքան զանգեր, ոնց որ թե դա առիթ եղավ, ոնց որ հանգույցը բացվեց, առիթ եղավ, թե տարբեր տեղերից ինձ զանգեցին ծանոթներ, հարևաններ, թե քորս աղջիկները զանգեց, մինչև այս վերջերս էլ թե քորս աղջիկը Ղափանից զանգել էր, տոտապա հիշում ես, որ հոպարը տեսել էր Նիկոլ Փաշինյանի մասին, ու տենց վերջը, ես ինչ եմ ուզում ասեմ, դրանից հետո քանի անգամ ես իրան տեսել եմ, ասենք, Արթմենի վիճակով տեսել եմ, որ ինքը ինձ հիշեցնում է իր պատմությունը, որ ինքը ասել է, ասում է Քրիստոսին լսեք դուք, 93 թվին է դա տեղի ունեցել, հա ու ես այդ ժամանակ սկսեցի գրալ, որ մեկս էր հավատում, որ նույնիսկ են, որ լրագրողների ներկայությամբ եկան նստեցին Նիկոլը եւ Սերժ Սարգսյանը, չէ, ասենք Սերժը, ոնց ոչ մեկս էլ չէր հավատում թե ինչ, բայց փաստորեն
Դրան կառավարվում էր ինքը վերևից։ Իրականում, եթե ու հետո ես փաստորեն տեսա ամուսնուս խոսքերը լսեցի նորից իրազից, որ ինքը ասեց հլա հին կադրերը բացի նայ։ Ու ես էլ ոնց որ ինքը ինձ օգներ վերականգնվել այդ ամեն ինչը։ Ու ես հիմա որ ժամանակա ասենք էլի ես սկսեցի նայել, բան ամեն ինչ ոնց է Նիկոլը սպառնում, չէ՞, մեկին որ մեկը իրան ասում է այդ օթից կախված ինչ որ մեկը եւ այլ ինքը ասում է ժամանակ կգա կիմանանք ով է օթից կախված կամ ասենք ինքը նախապես ոնց որ այդ չիպը ոնց որ իրոք ինքը մի խոսքով էլի կառավարվում է մի քիչ չիպ որ ասում ես մարդիկ հիմա կարող է բանը լինեն էլի sense չէ հոգեկանի բաների մեջ գնեն Աստված բոլորիս մտքի մեջ խոսում ասի փոքր միջոցով եւ բնականաբար Նիկոլ Փաշինյանը հավատացյալ մարդ է ինքը Աստվածաշունչ կարդացած մարդ է Աստուն ընդունող մարդ է Աստուն հավատացող մարդ եւ ես կարծում եմ ես էլ ու շատերն են իմիջիալոց ինձ շատ են այտենց տեսիլքներ պատմում Նիկոլ Փաշինյանի մասին որ տեսել են ու շատ վաղուց եմ տեսել որ ինքը իրոք ընտրված է Աստծո կողմից ես ինչի համար ձեզ հրավիրեցի այսօր որովհետեւ այնտեղ ուրեմն գրել էր ու ինձի ուղարկում են այդի ժողովուրդ բատեսեք ինչ են գրում որ աստղերը հուշել են այդ գուշակին որ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը միջև օգոստոսի վերջա տևելու ես դրա համար ասացի որ քանի որ ժողովրդի մեջ կա այդ տեսակետը ու շրջանառվում է ես ասացի որ 100% ես ձեզ ասում եմ, դա իրական դեպք է, դա ասենք պատկերացրեք ինքը ինձերի վիճակի մեջ էր, որ ինքը արդեն իմիջիալոց ինքը ձեռք էր բերես զբուժելու հատկություն, հավատում եք։ Մենք ես իրան վախից վերցրի տարել եմ Սիսյան հորնը մոր մոտ, այնքան որ վախեցած, որ ոչ հոգեկանա, ոչ էպիլեպսիկա, ոչ չգիտեմ, ինչ որ մի բան է տարօրինակ մանկամոց վախեցած, կողքիցս կողք չի գալի, ինքը անդադ վախենում մի խոսքով ու ինքը ինձ նաև տեսնում էր պատից ենկոմ, այդ ես անձամբ ինքը որ դեպք եղավ, ես չեմ ուզում էլի, ես դեզանից պատմեցի, ես պատմեցի, որ ինչ դեպքով, որ նա պատից ենկոմ տեսնում էր, ես ինքս աչքով գնացի համոզվեցի, կամ տալս ներս մտավ, ասենց ուռած ցավերի մեջ, ասես մի բուր դեղ եմ խմե չեմ կարում 2-3 գիշերը չեմ կարում, ասեց արի ես բուժեմ ուսես ջերմությամբ, որ մոտեցրեց, ասեց ես իշտակայից գնայինքո վախեցած տալս, ինչ ես անում այդքան որ մի ու շատ օրեր էլի պատահել է մինչև վերջերս էլի ինքը պարզապես չկարողացավ իրան տրված այդ բանը ոնց որ ինքը ինքան խորն էր այդ աթեիստական այնքան խորն էր դրված էլի որ հետո ինքը որ հիմա վերևում է նորը զգում է իր սխալները նորը հիմա ուզում է ամեն ձևով լուսաբանի իր այդ տեսածը իրոք ասի որ գոյություն ունի Քրիստոս իրոք որ ես ամեն ինչով մի խոսքով ես 100% ես այն ժամանակ գրեցի որ Նիկոլը կհաղթի բան մի քանիսը գրեցին ինչ եք խոսում բան ասի դե կտեսնեք ես գիտեմ որ կհաղթի ու այդ ամբողջ ժողովուրդը որ ինձ այդ ներկա են եղել ժամանակ ավելի ճիշտ ոչ թե ներկա են տեղյակ են եղել այդ վկայության այդ տեսիլքին էլի որը մանրամասը պատմեն բոլորը վստահ ասում են այդ Նիկոլն է ու հիմա հզոր աչքով էլ երևում է որ ինչ պայքար է գնում ես որ ասում էի կատաղի պայքար է գնում հոգևոր աշխարհում Հայաստանի համար ու դա կերևա շուտով կերևա ֆիզիկական աշխարհում շատ ես այ դրանից իմ մեջ արտնացավ էլի որ արդեն տեսնում ենք նայեք քայլերը նայեք տեսնում են արդեն բանակներ են շարվում ովքեր են որ դուրս գալու ուրեմն հոգևոր աշխարհում որոնք որ բանակից են այսպես ասած հստակ արդեն երևում է այդ ամեն ինչը ու երևում է մարդու նաև գործնեությունից արած գործերից քայլերից երևում է ով որ ճամբարից է գալիս որովհետև մարդու ունեցնել մարդուն դատիր իր պտուղներից արդեն հստակ երևում է ով որ բանակն է ու այդ հոգևոր աշխարհի այդ պայքարը եկել արդեն ֆիզիկական աշխարհ սա ու ասեմ ես հոգևոր պայքարը ամբողջ աշխարհում է եթե նկատել եք ամբողջ աշխարհում է կատարվում այս ամեն ինչը ու այսի շատ արդեն ոչ թե մտահոգիչ է մեր քրիստոնյաների համար դա ոգևորիչ է որովհետև արդեն ցույց է տալիս որ ծորենը ուրեմն զատվում է որոմից ինչպես որ գրված է Աստվածաշնչի մեջ որ լինելու է վերջին ժամանակներում ու այդպես է լինելու է դա ավելի հստակ է երևալու այդ զատումը այդ զատելու process-ը եւ մեր նույնիսկ ոչ հոգևոր մարդիկ դա տեսնելու են արդեն Եվ հասկանալու են, որ այստեղ ավելի խորի գիտություն կա, քան այն ինչ որ մենք տեսնում ենք։ Ինձ համար շատ ցավալի է, որ այդ նկարը էլի ինքը բավականին մեծ թղթի վրա էր նկարը, ու իմիջիալոց որ թղթի վրա էր նկարը, մենք Քրիստոսի նկար ունեինք,
ռամկայի մեջ, տենց ինքը անել էր դրա հետևներ նկար ու հակառակ կողմի էր դրել, էլի հասկանում եք, ու երկար ժամանակ կախել էինք, էլի այդ տան մեջ տենց, ու ես անկեղծ երդվում եմ, որ 100% այդ Նիկոլ Փաշինյանն էր ու ժողովուրդը թող հավատան, ու այդ չկարծեն, ասում եմ, պետությունը, թալանված պետությունը սփռոց չի, էլի, ասես վերցրի Նիկոլ մի հատ թափ տա, ավելցուկները թափեն, բերի փռի, թազատողից մի քիչ խորքից, այնքան քայքայված ամեն ինչ եւ նյութական եւ ոչինչ չունենք մենք, անգամ մեր հոգեբանությունը մեր չէ, մենք աղքատի եւ գաղթականի հոգեբանությամբ ենք արդեն, որ շատ շուտով հա մի կարևոր բան ես մոռացել եմ ասեմ, որ ինչ ծրագիր են ունեցել, դա այլ պատահաբար Մոսկվայում թաղման ժամանակ եմ պատմեմ այդ պատմությունը, Պատմեք, այո, պատմեք։ Ուրեմն թաղման էինք մասնակցում, ու ինձ մոտեցավ, ну, շատ արիստոկրատ մի հատ հայուհի, նմանատիպ մի հատ ռուս կնոջ, հետո տենց միասին քայլեցինք, հետո հետ գալուց սեղաններին, իրանք ուզեցին, որ ես իրանք սեղանին նստեմ, նստեցինք, ու այդ որ զրույցի ընթացքում բան այս ռուսկինա դումայի աշխատող էր, ամուսինն էլ ինքն էլ դեպուտատներ էին, ինքը ասենք մի քիչ ավելի փոքր, ամուսինը շատ ավելի մեծ նախարար էր։ Հա, ասեց, ես զարմանում եմ ձեր հայերի բանականության, որ առողջ դատող ժողովուրդ եք, էլի, բան չի ձեզ այդ աշճան զենք դարձնում հենց ձեր պետության մեջ, որպեսզի դուք ինքներդ հելնեք իրար դեմ, վերջ ուզում են ծրագիր կա Դումայում, ես իրա խոսքերն եմ ասում, դա ստորագրվել է իբր թե Քոչարյանի կողմից, իբր թե չէ, ձև իրա ես խոսքերն եմ ասում, որ տես ծախել են նավթ, երկաթուղին, կապը, ջուրը, ատոմականը, մյուսը վերջը պետք է ինձ լինի, այդ աղջիկը, ուղղակի ասեց, ես որպես ասեմ, էլի սրտա ցավում եմ, սիրտս ցավում, որ տենց հայուհիներ կան, որ այսքան խելացի, բայց չեն կարող իրանց ազգին մի բանով օգնել։ Դուք ձեր միասնականությամբ կարող եք էլի միահամուռ ուժով օղակվեք մի բան անեք, փրկեք ձեր ժողովրդին։ Ու տենց ծրագիր կար, որ փաստորեն հասցնեն այն աշճան մակարդակը, որ ժողովրդի ինքնական լքեն ու կենսամակարդակը իջնի ինչ որ մի 0, չգիտեմ, քանի ամբողջի հասնի, չգիտեմ, ինքն դե թվերը անգամ նշեց ստույգ։ Դրանից հետո, ասենք մոտավորապես 600,000 հայերի տեղահանան են բերեն Ռոստովսկի օբլաստ, այնտեղ ոչ բերրի հողեր կան ու պարարտ հողեր կան, այնտեղ ապրեցնեն։ Դա ծրագիր ա եղել։ Իմիջիայլոց այդ ծրագիրը կարծեմ կար։ Սերժի ժամանակով անում էին, չէ՞։ Տուն տեղ էին տալի, ասում են տեղափոխվեք ես ինչտեղ։ Ես հա, ես քանի հոգի հենց իմ հարազատներից էլ են նույն ծրագրով եկել են, Լիպեցկ, բան, մի քանի հոգի դասընկերներիցս եւ այլը։ Հա, ասեց ու փաստորեն այդ որ նախապես կազմակերպ պիտի տեղահանեին։ Հա, պետք է ռուսական բազա ստեղծեն, Լենինականի բազան մեծանար, դարձնեին ռուսական բազա, պարզապես վայենի օկրուգ լիներ, վայենի օկրուգ, իսկ Ղարաբաղն էլ ոնց որ պետք է տան էլի Ադրբեջան, այդ ծրագիրն ա եղել, 100% դա ինչ որ ներքին պայմանավորված, որը հատուկ ծրագրով քայլ առ քայլ գնում էին դրան, իսկ հիմա կանգնել են այնց բաներ են պատմում, որ ես ինչ հասարակ մահկանացուս, որը ես այդ ժամանակ քաղաքականությունից շատ, ասենք, հեռու եւ, նո, ասենք, էլի ամենայն դեպս էլի որ ես չեմ խորացել, չեմ իմացել, բայց միշտ սրտի ցավով եմ, ես ապրելով Մոսկվայում, ես այն արցունքոտ կանանք, որ գալիս լացում են, թե Հայաստան ենք ուզում, ինչպիսի ապրումներով էին իրանք իրանց երեխեքին կորցնում, մի հատ այդ ազգամիջյան հարցերի հետ կապված եւ այլ Մոսկվայի մեջ հենց իրանք անիծում էին Քոչարյանին, անիծում էին Սերժին, ինչ եմ ուզում ասել։ Այդ ամեն ինչը վերջը մի օր պետք է կանգ առներ էլի, հենց Քրիստոսի ժամանակ։ Ես հուսով եմ, որ կբացատրվեն այդ բոլոր ծրագրերը, ոչ թե հուսով եմ, այլ հավատում եմ, որ ինձ այդպես է լինելու է։ Աստծո համար թաքուն ոչ մի բան չկա։ Ամեն թաքուն բան մի օր լուսաբանվելու է։ Հա, այ կարևորը որ նա ասել էր ամուսնուս, ոչ մի բան մեր աչքից չի վրիպում, ոչ մի բան։ Մենք ամեն ինչ տեսնում ենք ու ասում ու դա է կարևորը, որ ինքը երկար ժամանակ ծրագիր եւ իրագործել է դա։ Այո, եւ ինքը տեսա, որ իրականում ու ըստ տեսած տեսիլի, տեսեք, ասենք ինչ կա 3-րդ տասնամյակն է, չէ՞, համարյա, որ 3-րդ տասնամյակն է, որ հայերը քանի գնում է այդ պակասում է, նվազում է ազգի եւ գենետիկան եւ մի խոսքով ձուլման կացայի մեջ sense լրիվս գնացած լցվում ենք ձուլման կացա։ Չի լինի, եղերչի բան ինչ է։ Հայերը ծրագիր, Աստծո ծրագրի համաձայն հայերը բան ունեն, միսիա ունեն, Երեմիայի մեջ գրված է դրա մասին։ Անենց որ պիտի իրականանա
Եվ Աստված մեզ միշտ էլ պահել է, այդ մեր համար է 30 տարի, Աստծո համար դրանք վայրկյաններ են։ Երկրային ժամանակով ինքը փրկության ծրագիրը ոնց որ ստարտը մեկնարկը տվել է իրագործման ընթացքում։ Մեզ միայն մի բան է մեզանից պահանջում որպես ազգ, որ բոլորս միասնական լինենք։ Ապրես Սուսաննա ջան, որ եկար, պատմեցիր։ Կներեք, չկա մի քիչ շատ հուզված էի ես։ Շնորհակալություն, մենք հասկանում եմ, այտենց բաներ առանց հուզումի հնարավոր չի պատմել։ Շնորհակալություն, որ եկար ու ասեցիր։ Տես նույնիսկ ձեր ամուսին արդեն չկա, նա մահացել է, բայց իր պատմածը, իր տեսիլքը դուք այսօր մանրամասն։ Բացի դրանից, ասեմ, իրական մի միշտ զանգում են ինձ հիշեցնում են, որ ես ասում եմ, հա, ես գիտեմ, բան, ես ուրախանում եմ, որ իրանք հիշում են, հասկանում եք։ Ես ասում եմ, այդ տեսել եք, համոզվել եք, ուրեմն ձեր կողքերը ասեք, որ իրականում եղել է, որ իրոք մեր Փաշինյանը հենց այնց չի, պատահական չի հայտնվել մի քանի ընտրեկեղծիքով, ինքը ծրագրով է եկել ժողովրդի կողքին կանգնելու փրկելու մեր ժողովրդին։ Դա Աստված իրոք իրականան Աստծո ծրագիրը եւ մեր ազգը եւ ես ուրախանում եմ, որ դուք այսպես շատ շնորհակալ եմ ես ձեզ, ես ասում եմ 1000 գիրք կարդացել եմ, Աստվածաշունչ չէի կարդացել, հիմա էլ չունեմ այստեղ այս պարագայում, շատ ուզում եմ, էլի ես որ լսում եմ, մի տեսակ հոգևոր սննդի ոնց որ լիցք եմ ստանում ձեզանից, որ դուք իրոք աչքերը բացում եք ժողովրդը, այդքան երիտասարդ, այդքան հեռուն տեսնելով, այդքան ճիշտ անցալելով դա բարձենալու բանը ու ողջունում եմ ես ձեզ գրկում համբուրում եմ եւ այս մեր ժողովրդին ովքեր հավատում են, որ իրոք Նիկոլա մեր փրկիչն է եւ իրոք բոլոր առումներով պարզապես թույլ տանք աշխատի չբզբզենք, չընթարկվենք այդ ահու, ոնց ասեմ, անհիմն այդ բամբասանքներին, չգիտեմ, ով կարծիք ունի, տեսակետ ունի խելացի, նա երբեք չի տրվի։ Ես տենց եմ կարծում։ Նիկոլը Աստծո ծառան է, մեր փրկիչը Հիսուս Քրիստոսն է։ Միշտ զգուշ լինենք այդ հարցում, քանի որ փրկիչը միակն է։ Այո, թող խաղ չանեն։ Եվ ամենակարևորը թող խաղ չանեն, որ նա ասում է, սենց ուրեմն ոչինչ, նա չի ուզում արյունահեղություն, քաղաքացիական ով կտա շանը դեմից ոսկորն առնես այնու հարձակվում։ Ես անձամբ շուն եմ պահի, գիտեմ, ոնց կարա նրանց ունեցվածքս շատ գեղեցիկ միանգամից առնել, չէ։ Նրանք պայքարել են դրա համար, նա տակտիկ բնական այս, նորմալ այս պրոցեսները։ Սիցիլիական պաշտպանությունը այդ քայլերով, քայլ առ քայլ պետք է անի, որ ոչ շիշը վառվի, ոչ քաբաբը, ոնց որ մեր ժողովուրդն է ասում։ Այո, իհարկե։ Պետք է հավատալ ու կողքին լինել։ Այո, միայն ես եմ շնորհակալ։ Շնորհակալություն, ապրեք։ Համբուրում եմ ձեզ, ես շատ ուրախ եմ, որ իմ տղաս Միչայելոս Փասադենայում է ապրում։ Մեզ մոտիկ աստեղ է։ Հա, լավ եղեք, շնորհակալություն Սուսաննա։ Բոլորին շնորհակալություն, որ լսեցին, թող հավատան ամեն ինչ լավ լինի, պարզապես հավատան։ Ամեն, ապրես Սուսաննա, շնորհակալություն որ պատմեցիք։ Հաջողություն։ Սա էլ ձեզ հետաքրքիր, ուրեմն վկայություն այն ամենի մասին, ինչ որ դուք այսօր տեսնում եք, սա նախախնամությունն է Աստծո, որ կատարվում է այսօր ձեր աչքերի առաջ։ Իսկ որպես վերջաբան այն բոլոր հուսահատվողներին, որոնք այս քաղաքական այս ամեն ինչի մեջ որ կատարվում է, հույսը կորցնում են, հիասթափվում են, վախենում են, ես ձեզ ասեմ, որ չվախենաք, հույսը երբեք չկորցնեք, հավատքը ամուր բռնեք, ամեն ինչ լինելու է այնպես, ինչպես դա Աստծո կամքն է, իսկ Աստծո կամքը միշտ բարի է, նրա ծրագրերը մեզ համար շատ լավն են, եւ ամեն մի անարդարություն իր դատաստանը ուրեմն ստանալու է, եւ ամեն մի հանցագործություն պատժվելու է, եւ պատժվել է ոչ միայն երկրային օրենքներով, այլ երկնային օրենքներով եւ Աստծո կողմից։ Աստված իզորի է բոլորիս ներել, նույնիսկ այն մարդկանց, ովքեր կատարել են հանցագործությունը, եթե իրանք կամ կդրսևորեն, իհարկե Աստծո մոտ գնալով, որը այս պահին հորիզոնում ոնց որ չի նկատվում։ Եվ բացի դրանից, մեր մեղքերը կարող են ներվել հավիտենականության դժոխքից փրկվելու համար, բայց ամեն տեսակ մեղք ու հանցագործություն ունենալու է իր հետևանքները եւ կրելու են իրենց պատիժները այստեղ։ Դրանում կասկած թող չլինի։ Իսկ այն հուսահատվածներին ես մենակ մի բան կասեմ, մի քանի օր առաջ կարդացի շատ հետաքրքիր պատմություններ, ուզում եմ կիսվեմ, ուրեմն 4 մոմ իրար հետ խոսում են։ Առաջին մոմը ասում է ես խաղաղությունն եմ եւ այսպիսի իրավիճակներում մարդիկ հուսահատվում են, կորցնում են իրենց ուրեմն խաղաղությունը եւ կորցնում են իրենց ներքին խաղաղությունը, երևի թե ես հանգեմ իմ
կարիքը այլևս չկա եւ նա հանգում է։ Երկրորդ մոմը ասում է ես հավատքն եմ եւ մարդիկ դժվարությունների մեջ կորցնում են իրենց հավատքը, թուլանում է իրենց հավատքը, երևի թե իմ կարիքն էլ այլևս չկա։ Եվ քամին փչում հանգցնում է նաեւ երկրորդ մոմը։ Երրորդ մոմն ասում է ես սերն եմ եւ դժվարությունների մեջ մարդիկ մոռանում են սիրել, մարդիկ լարվում են իրար դեմ եւ սերը մարում է։ Երևի թե իմ մոմն էլ պիտի մարի հիմա, իմ կարիքն էլ այլևս չկա եւ երրորդ մոմն էլ է մարում։ Ներս է մտնում մի երեխա եւ ցավով բացականչում, այդ ինչ եք անում, ինչու եք հանգում, ես վախենում եմ մթությունից։ Եվ վերջին մոմը ասում է քաղցրս, մի վախեցիր, քանի ես վառվում եմ, դու միշտ կարող ես վառել մյուս 3 մոմերը նույնպես, որովհետև ես հույսն եմ։ Ուրեմն թող ձեր հույսի մոմը երբեք չմարի, սիրելիներս, միշտ իմացեք, միշտ ձեր հույսը Աստծո վրա դրեք, ամուր պահեք ձեր հավատքը, ձեր հոգու խաղաղությունը եւ ձեր սերը։ Ամուր կառչեք հույսից, հավատքից, սիրուց եւ ձեր հոգեկան խաղաղությունից եւ Աստծուց։ Բնականաբար, քանի որ պարզեցինք, որ այս բոլորը Աստծո բնորոշ հատկանիշներն են, որ մենք արտացոլում ենք։ Այսքանը շնորհակալություն, որ նայում էիք, Աստված թող բարությամբ ու սիրով լցնի ձեր օրը, սիրելի հայրեր, նորից եմ շնորհավորում ձեր տոնը, որն արդեն անցել է, բայց դա կապ չունի, թող ամեն օր լինի հայրերի եւ մայրերի տոն։ Զանգահարեք ձեր ծնողներին եւ ասեք, որ նրանց շատ եք սիրում։ Եվ միշտ հիշեք, որ ձեր սերը արտահայտեք նաեւ ձեր հայր Աստծուն։ Այսքանը շնորհակալություն, հաջողություն ձեզ։